Ես Ռիմա Շահվերդյանն եմ եւ եմ պես ստացվեց, որ Կարմիր Խաչիկյանի պատմությունը սկսվեց ծնվածս օրվանից, որովհետեւ հայրիկս աշխատում էր եւ մինչ այսօր աշխատում է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեում։ Ես մեծանում եմ եւ Կարմիր Խաչը ինձ համար դարձել էր ուղակի մի մթնոլորտ, որտեղ հայրիկիս կոլեգաներն են եւ նրանց երեխաները, ում հետ ես միայն խաղում եմ։ Անցան եւս մի քանի տարիներ եւ հայրիկիս պատմություններից ես արդեն լսել էի Անիդունանի անունը եւ լսել էի Ժնևյան 4 կոնվենցիաների մասին, բայց միևնույն է չէի հասկանում, թե դրա այդ ինչ բարբարար են։ Անցան մի քանի տարիներ եւ ես արդեն սկսեցի հասկանալ Անիդունանի կատարած աշխատանքի կարեւորությունը եւ անցած տարի 2013 թվականի հուլիսին մասնակցեցի միջազգային մարդասիրական իրավունքի հետ կապված դասընթացներին ամերիկյան համալսարանում, որը կազմակերպել էր Կարմիր Խաչի կողմից։ Սովորում եմ իրավաբանության ֆակուլտետում, հասկացա, որ գտել եմ իրավաբանության միջոց, որը ինձ շատ հոգեհարազատ է եւ հետաքրքրում է ինձ։ Մենք մեր ֆակուլտետով մի թիմ հավաքեցինք եւ մասնակցեցինք ծաղկաձորում կազմակերպված միջազգային մարդասիրական իրավունքի մրցույթին, որտեղ անցան կիսաեզրափակիչ փուլ եւ Կարմիր Խաչը արդեն ոչ միայն հայրիկի շնորհիվ, այլ նաեւ իմ շնորհիվ դարձավ մեր ընտանիքի շատ կարեւոր մի մաս։ Ես Ռիմա Շահվերդյան եմ եւ սա Կարմիր Խաչի իմ պատմությունն է։